հակակոռուպցիոն այդ խորհուրդը կառավարության կողմից։ Տեղեկություն չունենք, ինչ որ ասած դրանից հետո որևէ բան առաջինից հայտնի չէ։ Քաղաքացիական հասարակության որևէ ներկայացուցիչ չի դիմել անդամակցելու համար։ Ես տեղյակ չեմ։ Իսկ ինչով է պայմանավորված ձեր դիրքորոշումը, քան որ ընդդիմադիր խմբակցություններից միայն դուք եք, որ ցանկություն հայտնեցիք անդամակցելու։ Իսկ չէ՞ պետք է բոլորը մի ամուր որոշմանի կան, որ ընդդիմադիրները, ասենք այն կապանի պատմությունը իրար հետևից գնան։ Հիմա ասենք թե դաշնակցությունը որ սահմանության հետ կապված այլ որոշում ունի։ Ընդդիմադիրները տենց չի, չէ՞։ Ասենք հիմա պետք չի որ դրա համար տարբեր կուսակցներ, տարբեր մոտեցում։ Ձեր մասով ասեք, ինչու դուք որոշեք։ Հա։ Չէ, դուք ասում եք մյուսները ինչով է տարբերվում։ Չէ, չէ, ձեր մասով դուք ինչ։ Քայլեր անել, ոչ թե կողքից նայել։ Նույն ձևի ոնց որ հիմա է, պետք է նստել բանակցային սեղանի շուրջը։ Ոչ թե հերհար ինչ որ բաներ ասել։ Գործ կա անելու, պետք է անենք։ Ոչ թե հերակա դեկլարատիվ բաներ հրճակենք, ասենք ուրեմն սեյվոր սպիտակ է։ Բայց դուք հավատում եք, որ օրինակ Գևորգ Կոստանյանը, Գագիկ Խաչատրյանը, ովքեր են կարևոր դերերում են, կարող են պայքարել հակակորցանում այդ տիպի մոտեցումները, որ հավատում ենք, բայց ո՞ւմ հավատանք։ Ասենք ես չեմ ասում հավատում եմ կամ չեմ հավատում, բայց ամեն ինչ մերժելով բանի չեն գնա։ Պետք է նստել, ստեղծել պայման, հավատում ենք, որ կարող է ինչ-որ բանով կասեցվի, այդքան էլ չէ սկզբից, կամաց-կամաց լուծելով քայլերը գնում ենք, այնպես որ մենք անձերի հետ չէ մեր խնդիրը, պայման ստեղծելու հետ է, անձնավորված որևէ բան չունենք։ Եղավ, շնորհակալ եմ։